Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը արտահերթ ռեժիմում ողջույն։ Արցախում պատերազմը շարունակվում է։ Հյուսիսային թևում հակառակորդը կիրառում է ավիացիա և հրետանի։ Հարավային ուղղությամբ ինտենսիվ ծանր մարտերը շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ձեռնարկում են համապատասխան միջոցներ հակառակորդի հարձակումը կասեցնելու համար, հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Տաղավարում է Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի արաբական երկրների բաժնի գիտաշխատող Գրիգոր Վարդանյանը։ Բարյոր։ Բարև ձեզ։ Պարոն Վարդանյան, արդեն իսկ փաստարկված է, որ թուրք-ադրբեջանական սանձազերծած պատերազմում մեր դեմ կռվում են նաև ահաբեկիչներ, վարձկաններ, որոնք տեղափոխվում են մերձավոր արևելյան երկրներից, մասնավորապես Սիրիա, Լիբիա, անգամ նաև Աֆղանստանի անունն է արդեն շշափվում և այլն։ Ես կխնդրեմ մեզ նկարագրել, թե ինչ է նշանակում հակամարտության գոտում առհասարակ վարձկանների առկայությունը, ինչպես այն փոխում պատերազմի բնույթը։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Թուրքական պետությունը մեծ փորձ ունի ահաբեկչական ռեսուրսները տարբեր տարածաշրջաններում օգտագործելու իր ռազմական, ինչու՞ չէ նաև քաղաքական շահերը առաջ տանելու համար։ Բացառություն չեղավ նաև Լեռնային Ղարաբաղի, այսպես Ղարաբաղյան ուղությունը, ու հենց պատերազմի իսկ առաջին իսկ օրերից բազմաթիվ այսպես արևմտյան երկրների հետախուզական ծառայությունները, նաև Ռուսաստանի հետախուզական ծառայությունները հաստատեցին այն փաստը, որ Թուրքիան այս ուղությամբ վարսկան ահաբեկիչները տեղափոխում Ադրբեջան, հայկական զինվաճուրերի դեմ կռվելու։ Դրանք ոչ պետական կազմավորումներ են, անգլերեն ասած non-state actors, որոնք այսպես տարբեր ռազմաճակատներում օգտագործվում են տարբեր պետությունների կողմից տարբեր շահերի համար։ Հիմնականում օգտագործվում են նրանց սոցիալական ստատուսը տվյալ տարածքներում, որտեղից որ նրանց հավաքագրվում են, նրանց այսպես գաղափարական դասընթացները անցկացում, որ պետք է այսպես սրբազան պատերազմի մեկնենք, բայց ես վստահ եմ, որ նաև դրանց հակակայլերը կա, որ հայկական պետությունը անում է։ Իսկ առհասարակ իրավիճակն ինչպիսին է լինում, երբ որևէ պետություն դիմում է վարձկանների ահաբեկիչների օգնությանը, դա խոսում է այդ պետության զինված ուժերի մարտունակության, թե այստեղ նպատակները բոլորովին այլ են։ Տեսեք, իմ կարծիքով Ադրբեջան պետությունը իր ինքնիշխանությունը զիջել է, ոչ միայն Թուրքիային, այլ նաև այսպիսի կազմավորումներին, որոնք որ իրենց վրա են վերցրել ադրբեջանական բանակի ռազմական գործողություններ վարելու պատասխանատվությունը։ Ինչ է նշանակում բանակ։ Բանակը դա պետության ատրիբուտներից մեկն է, իսկ պետության ատրիբուտներից մեկի այսպես պատասխանատվության զիջումը ահաբեկչական կառույցներին և ահաբեկչական կազմավորումներին, դա նշանակում է հետ քայլ քո ինքնիշխանությունից։ Այսինքն կարծում եմ, որ Ալևյան վարչակարգը և Ալևի ռեժիմը Ադրբեջանում տուրք տվեց թուրքական այսպես նախաձեռնության ահաբեկիչները Ղարաբաղյան ուղությամբ տեղափոխելուն և զիջեց իր ինքնիշխանությունը այդ առումով, բանակի ինքնիշխանությունը այդ առումով թուրքական այսպես ամբիցիաներին, Էրդողանի ամբիցիաներին։ Դուք նշեցիք, որ սովորաբար նման անձանց վարձկաններ եւ այլն ներգրավելու համար տարվում է որոշակի նախապատրաստական աշխատանք, գաղափարական նշեցիք եւ այլն։ Սրբազան պայքարի կամ պատերազմի մասին հիշեցիք։ Հիմա էստեղ էլ է տրամաբանությունը նույնը, այսինքն այդ վարձկանները, ահաբեկիչները սրբազան պայքար են մղում և սրբազան պայքարը տեղավորվում է բացառապես ըստ նրանց, հա, կրոնական մոտեցումների մեջ, այսինքն երբ որ մուսուլմանները սրբազան պայքար են մղում քրիստոնյաների դեմ։ Տեսեք, այդ սրբազան պայքարի ընդհանրապես ջիհադի տարբեր տեսակներ կան, բայց ես մեր դրա խոսքը դրա մասին չի չխորանանք դրա մեջ, բայց վստահ եմ, որ գաղափարական ռեկրուտի ժամանակ, այսինքն հավաքագրման ժամանակ գաղափարական ինչ-որ բաներ եղել, այսինքն սկսել են ինչ-որ իդեալոգիան են դեղ վաճառել այս մասաների մոտ, մի մասի մոտ ստացվել է, մի մասի մոտ չի ստացվել, բայց հիմնականը այն վարձկանները, որոնք որ մեր դեմ կռվում են, դրանք հիմնականում սոցիալապես ցածր մակարդակում գտնվող այսպես շերտեր են, ու պետք է նաև ընդգծեմ այն փաստը, որ դրանք հիմնականում արաբախոս թուրքմեններն են Սիրիայում բնակվող, որոնց թիվը տարբեր հաշվարկներով տատանվում է 800 000-ից մինչև 3
2.5 միլիոն։ Իրենք, այսպես էլ Ալ-Համզայի և Սուլտան Մուրադի բրիգադների ազգային պատկանելության համաչափությունը, եթե նայում ենք, հիմնականում թուրքմենական բրիգադներ են, որոնք որ ենթարկվում են Ստամբուլում գտնվող իրենց քաղաքական ղեկավարությանը, ինչ որ թուրքմենական Grand Assembly-ը, որի կենտրոնականը Ստամբուլում է, քաղաքական ղեկավարությունը Ստամբուլում է, և իրենք ծառայում են ամբողջապես և ամբողջովին թուրքական իշխանությունների, այսպես քաղաքականության վարմանը։ Իդեոլոգական առումով նրանք և նեոսմանական այսպես գաղափարներին են ծառայում, որպեսզի այդպես նեոսմանիզմի այսպես սահմանների գծման պրոյեկտին են ծառայում Արևելքում, Հյուսային Աֆրիկայում, իսկ դե այս պարագայում նաև Ղարաբաղում։ Բայց ես մեկ փաստ պետք է շեշտեմ, որը մի քիչ վտանգավոր է այդ կարծիքը, մարդիկ շատ չեն արտահայտում, բայց ես ուզում եմ այսպես բան տամ, food for thought, այսինքն մտածելու, ինչ-որ մի քիչ մտածելու բան, էլի։ Ղարաբաղում պատերազմը մեծ հաշվով պետք է նաև դիտել ավելի լայն աշխարհական դասավորությունների շրջանակում։ Մի քանի տարի, մի տարի թե երկու տարի առաջ այսպեսի մի հատ զեկույց հրապարակվեց American Rand Corporation-ը, Extending Russia, թե ինչպես կարելի է Ռուսաստանին այսպես տարբեր ուղություններով օդում, ցամաքում, ջրում և նաև քաղաքական առումով ինչպես կարելի է Ռուսաստանին բան անել, շրջափակման մեջ դնել, ինչպես կարելի է Ռուսաստանը որպես գերտերություն շրջափակել և նրա ամբիցիաները այսպես ձախողել։ Այդ հետազոտության մեջ նշվում է, որ տարբեր տարածաշրջաններում պետք է անկայունություններ սկսել, ասենք, նշվում է Բելարուսը, նշվում է Ուկրաինան, նշվում է Հարավային Կովկասը, նշվում է Կենտրոնական Ասիան, ու չեմ բացառում, որ նաև 18 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների այս ազգային անվտանգության ռազմավարությունում նշված կետերը նաև իրագործվում են նաև տարբեր ուղություններով, ու այսօր Ղարաբաղում այն, ինչ Ղարաբաղում տեղի ունենում, միգուցե նաև այս ամեն ինչի ինչ-որ մաս է կազմում։ Բայց այս իմ ասածին հակառակ, լրիվ այլ հակառակ մի հատ կարծիք եմ ասեմ, որ ինչ սկսվեց սեպտեմբերի 27-ին, անմիջականորեն հնարավոր նաև կախված լինի Բելարուսում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Տեսեք, Բելարուսը դա անմիջական ռուսական շահերի գոտի է, ավելի անմիջական, քան Հարավային Կովկասը, իմ կարծիքով։ Այսինքն, որպեսզի ես այսպես չգիտեմ, իմ ենթադրությունն է, բայց ես երկար եմ մտածել, աղբյուրներ չունեմ, չեմ հաստատում, բայց սա կարծիքա, որը իմ կարծիքով ապրելու իրավունք ունի։ Ուղիղ կապ եմ տեսնում Բելարուսում տեղի ունեցող իրադարձությունների և Կովկասում, մասնապես Հարավային Կովկասում սկսված Արցախ-ադրբեջանական պատերազմի միջև, ինչու սկսվեց պատերազմը, ինչու միջազգային հանրությունը սկսեց ավելի շատ խոսել այս պատերազմի մասին, ինչքան որն է այդ ուղիղ կապը Բելարուսում, տեսեք, ես ենթադրում եմ, արյունալի չէ։ Եվ Բելարուսում արյունալի չի, չէր բացառվում, որ Բելարուսում հնարավոր է տեղի ունենային ավելի արյունալի իրադարձություններ, չէր բացառվում, որ Բելարուսում կրկնվեր նույն ուկրաինական, այսպես եթե կարելի ասել, ծրագիրը, և որպիսի շեղում, ռազմավարական շեղում տեղի ունենար դեպի այլ տարածաշրջան, սկսվեց Ղարաբաղյան պատերազմ։ Դրան ավելացնեմ նաև թուրք-ադրբեջանական այսպես տանդեմի ամբիցիաները, որը նաև օգտագործվեց այս տարածաշրջանում ընդդեմ հայկական պետականության։ Դուք նշեցիք, որ տարբեր երկրներ ևս փաստել են, եվրոպական երկրներ, նաև Ռուսաստանը, ահաբեկիչների կամ վարձկանների ներկայության մասին, դե փաստում ենք, իսկ ինչ կարելի է անել։ Տեսեք, ինչ կարելի է անել, վարձկանների սովորաբար Սիրիայում կամ Լիբիայում ինչ ա տեղի ունեցել իրենց հետ, սիրական
կարողական բանակը, իշխանական բանակը պայքարամղել, վարսկաններին ոչնչացվել, այսինքն մարտադաշնում ոչնչացվել, նույնը պետք է մենք անենք ու անում հայկական բանակը այս պահին, բայց կա նաև փորձ, որ վարսկանները տեղափոխվում են եվրոպական մայրաքաղաքներ, բայց կա նաև փորձ, որ վարսկանները տեղափոխվում են եվրոպական մայրաքաղաքներ, երբ որ այդ foreign terrorist fighters վերադառնում են նաև քաղաքակիրթ այսպես աշխարհ եւ սկսում են գուցե որտեղից որ եկել են, գուցե որտեղից որ եկել էին Սիրիա, հետո որտեղից որ տեղափոխվեցին նաև Ղարաբաղյան ճակատ, որովհետեւ չեն բացառում, որ այդ վարսկանների կազմում նաև լինեն 14 թվականից դեպի Սիրիա տեղափոխված տարբեր, այսպես Եվրոպայի տարբեր քաղաքացիներ, ովքեր որ կռվում են սկզբում այսպես իսլամական պետության շարքերում, հետո սկսեցին այսպես կռվել այլ ահաբեկչական կազմավորումների շարքում, չեմ բացառում նաև, որ նաև Արցախում լինեն նման այսպես ծագմամբ վարսկաններ։ Դուք նշեցիք, որ գուցե եթե ավելի գլոբալ դիտարկենք, տեղի ունեցողը ուղղված է նաև այսպես ասած Ռուսաստանի սահմաններին կամ Ռուսաստանին մոտ գտնվող եւ ազդեցության գոտի համարվող տարածաշրջաններում անկայունություն հրահրել, որը այսպես ասած ազդեցություն կունենա նաև Ռուսաստանի վրա եւ այնտեղ անկայունություններ տեղի կունենան։ Օրերս հայտնի դարձավ, որ ռուսական տարբեր քաղաքներում, այդ թվում մայրաքաղաք Մոսկվայում, կանխվել են ահաբեկչական որոշակի գործողություններ եւ այլն, կարող ենք սրանք դիտարկել հենց ձեր նշած դրամաբանության մեջ։ Ենթադրում եմ, որ դա կապ ունի Հարավային Կովկասում ունեցող իրադարձությունների հետ։ Ոչ միայն Ղարաբաղում, այլ Հարավային Կովկասում, հետո նաեւ Հյուսային Կովկասում եւ նաեւ, ինչպես նշեցիք, Ռուսաստանի այլ տարածքներում։ Այստեղ երկրի կամ տարածքի կարգավիճակը միջազգայինորեն ճանաչված սուբյեկտ է, թե ոչ միջազգային իրավունքի կապ ունի տարածքում հակաահաբեկչական պայքար մղելու հետ։ Տեսեք, ես երրորդ երկրի մասին հասկացա, ինչի նկատի ունեք, եթե երրորդ երկիրը վստահ, այսինքն հավաքագրվի այնքան տեղեկատվություն, որ վստահ լինի, որ այդ տեղեկատվությունը այսպես բավարար է, ու պետք է հակաահաբեկչական գործողություններ սկսել կոնկրետ աշխարհագրական վայրում, չեմ բացառում, որ նաև կապ չունենա ընդհանրապես այդ աշխարհագրական տարածքը ինչ միջազգային ճանաչման ստատուս ունի այս պահին։ Լավ, խոսենք հնարավոր համաձայնության կամ այս պատերազմի հանգուցալուծման մասին։ Պատերազմն ավարտվում է, ինչ է լինում վարձկանների հետ սովորաբար։ Նրանք մնում են տեղում, համալրում են ադրբեջանական բանակը, վերադառնում են այնտեղ, որտեղից եկել են, սպանվում են, ինչ է կատարվում նրանց հետ։ Ես նախ հարցնեություն, եթե պատերազմը ավարտում էին, ի նկատի պատերազմը ավարտվում է, գալիս ենք որոշակի համաձայնության, մենք հաղթում ենք, հասկացա, մենք միանշանակ հաղթելու ենք, այլ տարբերակային ժողովուրդը չունի։ Ես ենթադրում եմ, որ վարսկանները ոչնչացվելու են Ադրբեջանում, այսինքն նրանց հետ վերադարձը Սիրիա շատ բացասական ազդեցություն է ունենալու Սիրիայում գտնվող այլ հնարավոր հավաքագրման, այլ հնարավոր թիրախների համար, որտեվ ադրբեջանական ճակատից մեծ քանակությամբ բացասական ինֆորմացիա գնալու։ Ինչ բացասական ինֆորմացիա, որ թուրքական հատուկ ծառայությունները մեզ հավաքագրեցին, մեզ բերեցին Արցախյան ճակատ, մեզ ասում էին, որ մենք պետք է զբաղվենք ենթակառուցվածքների այսպես անվտանգության պաշտպանությամբ, սակայն մեզ, երբ որ լսում ենք Ղարաբաղյան խոսակցությունները, սակայն մեզ նրան առաջին իսկ օրերին մենք հայտնաբերեցինք, որ մենք ծուղակում ենք, մեր հետ թուրքեր չկան կռվող, մենք կռվում ենք շի ադրբեջանցիների հետ, նրանց հետ մենք գաղափարական ոչ մի անելիք չունենք եւ կարծում եմ, որ թուրքերը մեզ խաբել են։ Այսինքն տարբեր խոսակցություններ, տարբեր աղբյուրներից, երբ որ հասնում են մեզ ու մենք սկսում ենք ինֆորմացիան տիրապետել, տեղեկատվությունը, հասկանում ենք, որ իրենց մոտ խորը հիասթափություն կա իրենց տերերի նկատմամբ, այսինքն այդ զանգվածին վերադարձնել Սիրիա կամ այդ զանգվածին այլ մարտադաշտ տեղափոխելը, կարծում եմ, նպատակահարմար չի լինի թուրքական հատուկ ծառայությունների համար։ Պետք է նշեմ, որ երեք Թուրքիայի պաշտպանության նախարարը հանդիպում է ունեցել Լիբիայի պաշտպանության նորանշանակ նախարարի հետ,
տարբեր հարցեր են քննարկվել, ենթադրում եմ, որ քննարկվել է նաև վարձկաններին լիբեմ օգտագործելու հնարավորությունը։ Ենթադրում եմ, որ այն վարձկանները, որոնք որ այսպես հավատարիմ են տրամադրված մինչև այժմ թուրքական հատուկ ծառայություններին, միգուցե տեղափոխվեն Ղարաբաղից Լիբիա։ Իսկ նրանք, ովքեր ում մասին իրենց հատուկ ծառայությունների ինֆորմացիա կունենան եւ ունեն հավանաբար, որ միգուցե խշդրություններ կսկսեն Ադրբեջանում կամ այսպես հակաթուրքական տրամադրություններ կսկսեն Սերմանել, նրանք ոչնչացվեն կամ հայկական ուժերի կողմից, կամ ադրբեջանական։ Ահաբեկիչների արկայությունը երկրի տարածքում ինքնին արդեն խնդրահարույց չէ, անկախ թե ինչ նպատակներով են նրանք այնտեղ, ու մանավանդ եթե կան նրանց մեջ խմբեր կամ շրջանակներ, որոնց մոտ կա ակնհայտ դժգոհություն, ադրբեջանի համար այն սպառնալիք չէ։ Միանշանակ սպառնալիք է, դրա համար եմ ասում, ադրբեջանը եթե որպես պետություն շարունակի գոյություն ունենալ, այսինքն ինքնիշխանության հսկայական զիջման պրոցեսի մեջ այս պայն այդ պետությունը, պետական կազմավորումը, եթե իրենք, այսինքն լուրջ չզբաղվեն իրենց տակ դրված այսպես բանով, վտանգով, կարծում եմ դա ևս մեկ այսպես հերթական ավելի մեծ վտանգը կլինի այդ պետական կազմավորման համար։ Արաբական երկրներն ինչպես են արձագանքում։ Տեսեք, արաբական աշխարհը որքան էլ որ տարօրինակ է, այսպես ավելի ընկալելի է իրենց համար այն ինֆորմացիան, որ դուրս է գալիս Հայաստանից, որը որ տարածում է հայկական այսպես աշխարհը, եթե կարելի այդպես ասեմ, որտեղ իրենք հստակ հասկանում են ինչ է ահաբեկիչը, ինչ է նշանակում ֆունդամենտալ այսպես գաղափարախոսության տոգորված ահաբեկիչ, ինչ է նշանակում ահաբեկիչների ճամբարներ, ինչ է նշանակում ահաբեկչությունը օգտագործել ընդդեմ պետության, ինչ է նշանակում ձախողել պետությունները, ինչ է նշանակում ձախողված պետությունը, ինչ է նշանակում համատարած քաոսը, իրենք իրենց մոտ ընկալումը այս ամեն ինչ ավելի խորն է, քան արևմուտքի։ Ենթադրում եմ, որ ասում է, ցավը տեսել են և հասկանում են, թե ինչ է կատարվում իրականում։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկումների։ Շնորհակալ եմ ես էլ։ Տաղավարում էր Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի Հարաբական երկրների բաժնի գիտաշխատող Գրիգոր Վարդանյանը։ Շարունակեք հետևել առաջին դրատվականին։